Чарбаз Каравулу Ману Зарсуна Зарит. Чарбаз Каравулу Борду Ани Ельгенер Ев Каравуснер Ев Каравуснер Ев Каравуснер Կարողանանք հասցնել այն միասացնելն ու պատկերացումները, թե ինչպես ենք մենք տեսնում մեր երիզանկացումը։ Առաջնահարկումը ու սպասումները չափազանց մեծ են։ Սկսած ինվեստորներից, սկսած բիզնեսմեններից, սկսած համագործակցությունից, մասնագիտական մշակույթից, տուրիզմից, որովհետև մենք առանց հանրությանը, առանց աշխարհին համապատասխան հաստատելու ուղղությամբ, առանց ցույց տալու մենք բաց ենք և սպասում ենք նրանց, որտեղ մենք կարող ենք ձեր ժամանակավորությունը ուղղությունը, մենք երկուսը չենք կարող զարգացնել, դա կանել։ Որ այս ընդունությունից մենք սպասում ենք և մենք պատրաստական ենք անել այն ամեն ինչը, որպեսզի այս ընդունությունները ռեալ լինեն թանկացիկ։